Հայկական կողմը վերջին շրջանում ակտիվ քաղաքական դիվանագիտական վոյաժներ է իրականացնում։ Հետաքրքրական այն է, որ օրինակ 2 տարի առաջ աշխարհի դիվանագիտական կացան կարծես այսքան երուն չէր։ Հայաստանում եւս անգամ պատերազմից հետո չէին շտապում գնալ երկրներ, որոնք ավանդական գործընկեր չեն եղել Երևանի համար։ Միայն վերջին 1 ռուս-ուկրաինական պատերազմի տարում պարզվեց, որ աշխարհակարգի փլուզման ու վերաձևման այս գործընթացը անշեղ է ու կարիք կա արագարձագանքել, արագ հարմարվել նոր իրողություններին, մերժել չաշխատող գործընկերություններն ու գտնել նոր հորիզոններ, կամ սկսել ավելի լավ աշխատել չգործող գործընկերությունների հետ, դրանք լավարկելու նպատակով։ Ու անգամ խոշոր տերությունները միանգամից չկարողացան արձագանքել նոր իրողություններին, ժամանակ պահանջվեց անգամ նրանց հասկանալու, թե ինչը տեղի ունենում։ Ու ահա, ռուս-ուկրաինական պատերազմի ահագին անց, կարծես թե ահագին, բայց պատմական հեռանկարում շատ կարճ անց, արևելյան բևեռի հեգեմոնը, Չինաստանը, անցնում է ակտիվ գործողությունների ու Սի Ցինպինի այցը Սաուդյան Արաբիա դառնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար անցանկալի, անակնկալ ու գուցե սառը ցնցող։ Ժամանակ անց, պատմական հեռանկարում գրեթե կրկնում եմ, անմիջապես հայտնի է դառնում, որ Պեկինը ստանձնել է սաուդիտներին ու իրանցիներին հաշտեցնելու գործընթացը, այն արդեն մեկնարկել է։ Ու եթե Պեկինին հաջողվի այս երկու նավթային գերտերությունների առուները մեկ անել, ապա Պեկինը դառնալու է Էրրիադի ու Թեհրանի միջև կամուրջը, հզոր կամուրջ, որը կարող է պահել երկու թշնամաբար տրամադրված նավթային անսահման պաշարներ ունեցող երկու տարածաշրջանային երկրների միջնորդը։ Եթե մենք խոսում ենք աշխարհակարգի մասին, բազմաթիվ դեպքերում պարզունակ բաներ եմ ասում, չենք ուզում ընդունել, որ հարցը վերաբերում է զուտ ազդեցության գոտիների բախշմանը, բաժանմանը, իսկ այս պարագայում խոսքն արդեն էներգակիների, նավթի ու գազի մասին է։ Իրանն ու Սաուդյան Արաբիան սև ոսկու պաշարներով համաշխարհային առաջատար երյակում են ու երկուստեք զիջում են միայն Վենեսուելային։ Եթե Չինաստանին հաջողվի իրար անել Թեհրանն ու Էրրիադը, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները զրկվելու է էներգակիների բաշխման համաշխարհային հեգեմոնի իր կարգավիճակից ու այլևս չի կարողանալու թելադրողի դիրքերից խոսել։ Մինչդեռ Չինաստանին մնալու է բացառապես այդ ծովային ուղիների համակարգումը դառնալու, կարծես, համաշխարհային հեգեմոն։ Եթե Չինաստանը ձեռքով անի նավթային շուկայում թելադրողի տիտղոսը, ապա իր մեկ գոտի, մեկ ճանապարհ, մեկ անախագծով կապահովի նաև ծովային ուղիների անխափանությունն ու դրանում իր ներկայության առյուծի բաժինը։ Հավատացած եղեք, Ամերիկայի Միացյալ Նահանգների հեգեմոնիան հայտնվելու է շատ մեծ հարցականի տակ։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների ձեռքերում այս պահին զենք է Ուկրաինան, ապա Ռուսաստանի Դաշնության զենքն էլ, ավելի Ռուսաստանի Դաշնությունն էլ զենք է Չինաստանի ձեռքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները արհամարեց Չինաստանի կողմից ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հանգուցալուսման 12 կետանոց առաջարկը, ավելին կոշտ պնդեցին Վաշինգտոնից, որպեսզի Պեկինն ուղղակի օգտագործի Մոսկվայի վրա ունեցած բոլոր լեցակները ըստ էության հանձնվելու, բայց մենք չգիտենք ու չենք կարող իմանալ։ Եթե արևմուտքը պատրաստ է Ուկրաինայում կռվել մինչև վերջին ուկրաինացին, ինչպես պնդում էր Պուտինը, արդյոք Չինաստանն էլ պատրաստ չի նույն Ուկրաինայում կռվել, բայց արդեն մինչև վերջին ռուսը։